Ուրբաթա բլոթ, մեկ ու կես միլիոն դրամ ամեն ամսվա վերջին ուրբաթորը, մանրամասների համար totogaming.am. Ես նախ ցանկանայի անդրադառնալ այն ելույթներին, որոնք որ ստեղծան պատասխանում էին 5 տարի առաջ այս ամբիոնից կամ այս խորհրդանում կամ ընդհանրապես այլ հարթակներում հնչեցված քննադատություններին, այո, դրանք ուժի մեջ են, Հայաստանը չի տանում երկու ինտեգրացիոն գործընթաց, նման բան չկա, և ինտեգրացիոն գործընթաց տարվել է միայն ԵԱՏՄ-ի հետ կապված։ Հայաստանը պետք է թարմացներ իր հնացած Եվրոպական միության հետ հնացած պայմանագիրը, որը որ թարմացվել է, որը որ մենք ողջունել ենք, մենք աջակցել ենք, որ այս պայմանագիրը ստորագրվի, և պայմանագիրը ստորագրվել է։ Սա երկու ինտեգրացիոն գործընթացների հետ կապված։ Այո, մենք ունեցել ենք շանս ավելին ստանալու, մենք այդ շանսից զրկվել ենք։ Մենք ստացել ենք ԵԱՏՄ-ը, ի միջայլոց հուսով եմ կառավարությունը լսում է մեզ, հենց հիմա և Երևանից սկսած նորից Ռուսաստանի տարբեր քաղաքներում հայ վարորդներին ոստիկանությունը նեղն է գցում, ասելով, որ դուք պետք է վարորդական իրավունք հանեք, և բազմաթիվ մարդիկ մեզ զանգում են և նամակներ են գրում, կառավարությանը հորդորում եմ զբաղվի այս հարցով։ Զբաղվեցին, իբր թե լուծվել էր, բայց չի լուծվել։ Գնանք առաջ, ինչի մասին է համաձայնագիրը, կամ ինչի մասին է ընդհանրապես վերջին պրոցեսները։ Հայաստանի իշխանությունները երկու բան ունեն, որ ամբողջ աշխարհը երեսին ասում են։ Առաջինը, որ երկիրն անցել է խորհրդանական կառավարման, ինչը բնականաբար պարզվեց սուտ է, և երկրորդը, որ այ մենք վավերացրել ենք, ստորագրել ենք այս համաձայնագիրը, վաղնել, այո, վավերացնելու ենք։ Ուրեմն առաջինը արդեն սուտ էր, սրա հետ կապված մենք պահանջատել ենք, մենք պահանջելու ենք, որ Հայաստանը անցնի լիարժեք, իրական, ոչ իմիտացիոն խորհրդանական կառավարման, սա մեկ։ Եվ երկրորդը, մենք ամեն բան անելու ենք, որ այս համաձայնագիրը կյանքի կոչվի։ Այսինքն համաձայնագիրը հիմա պետք չի հայոց հարցը դարձնել, այստեղ ամբիոնից այնպիսի ելույթներ հնչում, այո, տեսակ, մենք չգիտեմ ինչ, ինչ է կարել։ Արձանագրվեց այս փաստը, այն ոլորտում, այն փաստը, ոչ մի ոլորտում, ոչ մի փաստ դեռ չի արձանագրվել։ Արձանագրվելա, որ Հայաստանը ստորագրել է այս համաձայնագիրը, այո, վաղնել արձանագրվելա, որ Հայաստանը վավերացրել է, բայց խաղը սկսվում է դրանից հետո։ Այ Հայաստանը կստեղծի մի հատ հակակոռուպցիոն մարմին այնպիսի վստահելի մարդկանցով, ովքեր կզբաղվեն, կպայքարեն կոռուպցիայի դեմ։ Հայաստանն այնպես կանի, որ կունենանք անկախ դատական համակարգ։ Հայաստանն այնպես կանի, որ տնտեսական մրցակցության հանձնաժողովը չլինի այնպիսին, ինչպիսին այսօրը։ Հայաստանն այնպես կանի, որ հաշվեքննիչ պալատը լինի այնպիսի հաշվեքննիչ պալատ, որը իրապես իր առաքելությունը կատարի։ Հայաստանը այնպես կանի, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը լինի այնպիսին, որ ընտրական ինստիտուտի նկատմամբ վստահությունը բարձրանա։ Սա մասին է։ Կանի Հայաստանը, մենք բնականաբար կասկածներ ունենք, բայց այն, որ մենք լինելու ենք դրա պահանջատերը, դա միանշանակ է։ Եվ ես տեղեկացնում եմ, որ բոլոր հարթակներում, որտեղ դուք կասեք Հայաստանը պարլամենտական եկիրադարձ է, մենք պետք է ասենք սուտ են ասում, և բոլոր հարթակներում, որտեղ ասենք, որ այս համաձայնագիրը մենք իրականացնում ենք, և ես իմ ինչ էր աղել, եթե չեղավ, դա էլ ենք ասելու, սուտ են ասում։ Մենք պայքարելու ենք, որ սահմանադրությամբ նախատեսված լիազորությունները բողոսպող և հակակշռող ինստիտուտները լինեն։ Դրանք չլինելու այլ ընտրանք չկա։ Սա մի բան է, որը հնարավոր չէ, որ դուք ասեք, այմա իրավիճակափոխվել, այլևս պարլամենտական չենք։ Սահմանադրությունն ընդունվել է, կյանքի կոչեք մինչև վերջ, և տարբեր օրենքներով մի սահմանափակեք։ Եվ նաև այստեղ նաև հարց հնչեցվեց անվտանգության հետ կապված, ես կարծում եմ, մենք էլի պետք է այդ գնանք մեր մոտեցումներին։ Մենք ասել ենք, որ Հայաստանի անվտանգությունը կարող է ապահովել Հայաստանը իր տնային աշխատանքով։ Այսինքն Հայաստանն իր տնային աշխատանք անելով կարող է ունենալ հզոր տնտեսություն, որի վրա կարող է հենվել հզոր բանակ։ Մինչև այդ տնային աշխատանքը մենք չանենք, մենք չենք կարող անվտանգության մասին խոսել։ Ոչ մի Եվրոմիություն, ոչ մի Ռուսաստան, ոչ մի Ամերիկա, ոչ ոք մեր անվտանգության երաշխավորը չի։ Մեր անվտանգության երաշխավորը մեր բանակն ու մեր տնտեսությունն են։ Եվ դա կարող ենք անել սահմանադրությունը, այս համաձայնագիրը, չգիտեմ, մնացած բոլոր բարեփոխումները կյանքի կոչելով և ոչ իմիտացիաներով։ Մինչ օրս, մինչ այս պահի իմիտացիաներ են, և հիմա էլ իմիտացիաներ են արվում։ Լրագրողների իրավունքների սահմանափակ ժամանակ չկա ուղղակի այդ բոլոր հարցերին անդրադառնալ։ Ես ուզում եմ ասել, որ մենք ընդդիմադիր ուժերը, կոնկրետ այս դեպքում ԵԼԿ Դաշինքը, ամեն ինչ անելու է և մոնիտորինգ է ենթարկելու այս համաձայնագիրը։ Մենք մեր վրա բեր ենք վերցրել այդ կապված,
եւ տարբեր հարթակներում այս խոսակցությունը գնացել է, մենք հետեւական ենք լինելու, որ ամեն դրույթ կյանքի կոչվի։ Իմ ելույթ ուղղված էր հանրապետական մեծամասնությանը եւ ԱԳՆ-ի հետ պատասխան չեմ սպասում, այսինքն քաղաքական իշխանությանն է ուղղված։